ողջ են սիրելի հետևորդներ, իմ էջում շատ եք տեսել այն գեղեցիկ տունը, որ գցում եմ, որտեղ կարող եք վայելել ձեր լավագույն հանգիստը, շատ խաղաղ, սիրուն, հարմարավետ կոմֆորտ վայրա։ Այսօր որոշեցի ձեզ ցույց տամ անմիջապես, հիմա պտտվենք ու ծանոթանանք տարածքին։ Նախ ծանոթանանք Դիլիջանի գեղատեսիլ բնության հետ, ինչպես տեսնում եք, այսօր անձրևային եղանակ է, բայց Դիլիջանում անձրևը ևս շատ գեղեցիկ ու հավեսը։ Այստեղ գնում ենք դեպի մի շատ հավես վայր, խալուկի վայրը, որտեղ խալուկ ենք վառում, կողքը նստում ու վայելում։ Այստեղ գնում ենք տաղավարը, հեռվից տեսեք, հետո կմոտենանք։ Հաճույքով այստեղ սուրճ կարելի է ամպել գեղեցիկ բնության մեջ։ Այստեղ ձեր խորովածի հարմարանքներն են, ամեն ինչ, ինչ որ անհրաժեշտ է, լույս կա, էլեկտրականություն կա, այսպիսի գեղեցիկ աստիճաններով տարածք։ Այստեղ քայլում ենք, դրսում ևս կա ջուր, ինչպես նաև ներսում բնականաբար, կծանոթանանք շուտով։ Իսկական խաղաղ ու հանգիստ վայր, որտեղ կարող ես կտրվել աղմուկից, առօրյայից, աշխատանքից, ամեն ինչից ու վայելել լավագույն հանգիստը։ ԵՒս սուրճ խմելու հարմարավետ վայր է, կարելի է ասել փոքրիկ պատշգամբ, և այնտեղ ունենք սիրունիք, շունիք։ Thank you.